Բարի երեկո, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վերջին 24 ժամվա ընթացքում Վրաստանում կորոնավիրուսը խլել է 26 պացիենտի կյանք։ Կարելի է ասել, որ նոր դեպքերի քանակը նվազել է, քանի որ ողջ երկրում կատարվել է ավելի քան 19000 թեստ, արդյունքում հաստատվել է վարակի 1618 նոր դեպք։ Հաստատված նոր դեպքերից 750-ը գրանցվել է Թբիլիսիում, 234-ը Իմերետիում, 126-ը Սամեգրելոզեմոսվանետիում, 94-ը Քվեմոքարտլիում, 29-ը Սամսխեջավախետիում։ Այսօր համակարգող խորհրդի նիստի օրակարգում եղել է առկա կորոնա իրավիճակ, այսօր հայտարարություններ են արվել COVID պատվաստման և սահմանափակումների մեղմացման հաջորդ փուլի պատրաստվականության վերաբերյալ։ Խորհրդը նաև քննարկել է մինչև սահմանափակումների վերացման հաջորդ փուլը գործարար ոլորտի պատրաստվածության անհրաժեշտությունը և տեղեկություններ ստացել տնտեսվող սուբյեկտների հետ ինտենսիվորեն անցկացվող հանդիպումների մասին։ Ըստ միջգերատեսչական համակարգող խորհրդի հայտարարության, ներկայիս սահմանափակումների արդյունքում կորոնա իրավիճակը կայունացել է վերջին ամիսների ընթացքում, առաջին անգամ կորոնացուցանիշը 10%-ից իջել է 8%-ի։ Բիձինա Իվանիշվիլու առաջին հերուստատեսային հարցազրույցը քաղաքականությունից հեռանալուց հետո։ Վրաստանի առաջին ալիքին տված հարցազրույցում վրացական երազանք կուսակցության արդեն նախկին առաջնորդը խոսել է այն պատճառների մասին, թե ինչու է մտել քաղաքականություն և այնուհետև կայացրել հեռանալու որոշում։ Նրա խոսքով այլևս մտադիր չէ խորհրդատվություն տալ կամ դիտողություններ անել թիմին, բացի այդ դադարեցնում է հանրային կյանք վարելը և դա հավանաբար իր վերջին հարցազրույցն է։ Բիձինա Իվանիշվիլին ամփոփել է իր կառավարման 8 տարին և հայտարարել, որ թիմը չի թույլ տա այնպիսի կոպիտ սխալ, որ կարող է խոչընդոտ հանդիսանալ երկրի զարգացման գործընթացի վրա։ Վերջինս խոսել են նաև, թե 2012 թվականին ինչն է հանդիսացել իշխանություն խաղաղ փոխանցման պատճառը։ Նրա խոսքով ազգային շարժում կուսակցությունն իր կառավարման ընթացքում բռնություն է իրագործել և շարունակում է դա անել նաև հիմա։ Բիձինա Իվանիշվիլին անդրադարձել է նաև Վրաստանի եվրոինտեգրմանը և ապագա հեռանկարներին։ Ինչպես ասացինք, Բիձինա Իվանիշվիլին Վրաստանի առաջին ալիքի եթերում խոսել է նաև Վրաստանի եվրոպական և եվրոատլանդյան ինտեգրման մասին, ներառյալ այն փաստը, որ Վրաստանը նախատեսում է 2022 թվականին դիմել Եվրամիությանը անդամակցելու համար, այդ իսկ պատճառով Բիձինա Իվանիշվիլին կանխատեսում է, որ եթե երկիրը ժամանակի ընթացքում կայուն լինի, ապա Վրաստանը Եվրամիության անդամ կդառնա մինչև տարեվերջ։ Բիձինա Իվանիշվիլիի հարցազրույցին հաջորդեցին քաղաքական ոլորտի արձագանքները, պատասխանին հետևեց քաղաքական հատվածը։ Վերջիններս մատնանշում են Բիձինա Իվանիշվիլիի արժանինքները, խորհրդարանական մեծամասնության կարծիքով Բիձինա Իվանիշվիլին ապահովեց երկրի զարգացումն ու կայունությունը, ըստ ոլորտի առանց Իվանիշվիլիի մնացած վրացական երազանքը առանց խնդիրների կարող է հաղթահարել երկրի առջև ծառացած մարտահրավերները։ Հանդիմության մի մասի կարծիքով այսօր կառավարում ունի ուժեղ հակառակորդներ, այդ իսկ պատճառով Իվանիշվիլին իր ժամանակի մեծ մասը անցկացնում է իր ելույթներում ընդդիմությանը քննադատելով։ Վրացական երազանք կուսակցության ներկայացուցիչը արդար ընտրություններ կազմակերպության զուգահեռ հաշվարկի արդյունքների վերաբերյալ թույլ տված թերությունների և սխալների մասին հերթական հրապարակումն է արել։ Շալվա Պապուաշվիլին սոցիալական իր էջում գրառել է, որ ցավոք արդար ընտրություններ կազմակերպությունը վերջին 2 ամսվա ընթացքում չի բավարարել թափանցիկությունը նվազագույն չափանիշի սահմանում, դրանով որակազրկել է իր հաշվետու կազմակերպության անունը։ Արդյունքում անցել է արդեն 1 ամիս, այն բանից հետո, երբ ուշացումով ընդունեց իր սխալը, պահանջեցին հրապարակավ մեզ և հասարակությանը պարզաբանել այն, թե ինչքան է իրենց հաշվարկով գրանցվել 8%-անոց ավելցուկ, ինչն անհեթեթություն է նշել կոնկրետ ժամկետներ, թե որն է իրենց հետ կապված հաստատել ԵԱՀԿ-ի փորձագետը, որ օրն է սկսվել աուդիտը և որն է արդար ընտրություններ կազմակերպության նախագահը գլխի ընկել, որ հաշվարկվել են նաև անվավեր քվեաթերթիկներ։
Վրացական երազանք կուսակցությունը պատրաստվում է համագումար անցկացնելու համար Բիդինա Իվանիշվիլու քաղաքականությունից հեռանալուց հետո Իրակլի Կոբախիձեն է առաջադրվել որպես վրացական երազանքի նոր առաջնորդ։ Շապատորը իշխող թիմը հենց նրան պետք է վստահություն հայտարարի։ Բացի այդ, հունվարի 16-ին պարզ կդառնա, թե ովքեր կլինեն կուսակցության քաղխորհրդի կազմում։ Չախատաուրի քաղաքապետարանում տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ Կուրիայի ոստիկանությունը Բերման է ենթարկել մեկ քաղաքացու։ Հետաքննությամբ պարզվել է, որ ընթացիկ տարվա հունվարի 12-ին Բուքնարի գյուղի բնակիչը լեզվակրվի ժամանակ խոսակցին վնասել է գլխի հատվածում։ Ըստ առկա տեղեկության, միջադեպը տեղի ունեցել մուսուլմանական և քրիստոնեական համայնքների ներկայացուցիչների միջև։ Երկուսն էլ տեղափոխվել են հիվանդանոց, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Քննությունը շարունակվում է Վրաստանի Քրեական օրենսգրքի 126-րդ հոդվածի առաջին մասով, որը նախատեսում է ծեծ կամ այլ բռնություն և նախատեսում է 6 ամսից 1 տարի ազատազրկում։ Ներքին գործերի նախարարության աշխատակիցները մեծ քանակությամբ թմրանյութ ապօրինի ձեռք բերելու և պահելու մեղադրանքով Բերման են ենթարկել 2004 թվականի ծնված քաղաքացուն։ Պարետային ոստիկանության անձնակազմը Փոնիճալա բնակավայրում կանգնեցրել է անչափահասի, երբ նա տեղափոխում էր Սիրեց թմրանյութի 13 փաթեթ։ Պարետային ոստիկանության աշխատակիցները որպես ապացույց արգրավել են թմրանյութը, հանցագործությունը նախատեսում է 5-8 տարի ժամանակով ազատազրկում։ Վերջին 24 ժամվա ընթացքում Վրաստանում իրավապահների դիտարկման արդյունքում բացահայտվել է կորոնավիրուսի դեմ պայքարի նպատակով գործող կանոնակարգերի խախտման 1195 դեպք։ Ոստիկանությունը վարչական իրավախախտումների օրենսգրքի համաձայն տուգանել է 145 ֆիզիկական անձի։ Տուգանվածների թվում են ժամը 21-ից մինչև առավոտվա 5-ը տեղաշարժի կարգը խախտող անձիկ։ Բացի այդ, դիմակ կրելու կարգը խախտելու համար տուգանվել է 1050 ֆիզիկական անձ։ Ներքին գործերի նախարարությունը քաղաքացիներին կոչ է անում հետևել սահմանափակումներին։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք 20:00-ին։